Սանահինի մեխանիզացված գծային ուղեմասում 2016 թվականի համար նախատեսված տեխնիկայի վերանորոգման աշխատանքներն արդեն 95%-ով ավարտված են։ Ուղեմասի վերանորոգման արտադրամասում այս տարվա համար պլանավորվել էր 5 միավոր երկաթուղային տեխնիկա վերանորոգել։ Մինչև այս տարվա վերջ պլանը կատարված կլինի, ասում է գծային ուղեմասի պետ Արամ Լալայանը։ 3-ը արդեն հանձնված է, 2-ը հիմի նորոգման մեջ են գտնվում, պլանավորացա միջև ամսի 20-ը կավարտենք, նրանց էլ կհանձնենք։ 3 հատ նոր շարժիչը տեղադրվել է, այսինքն 4-րդ տարին անընդ մեջ մենք ընդհանուր պարկը երկաթուղու այդ 5 սիստեմի շարժիչները փոխարինում են ավելի ժամանակակից, ավելի էկոնոմիչնի հզոր շարժիչների։ Դա լրիվ ձևափոխվում է սիստեմը, տեղադրման, միացման այդ իր այդ ուժային ագրեգատներին լավ ընտելացել են մեր աշխատողները, արդեն բավականին ավելի արագ, որակով արդեն կատարում ենք այս 4-րդ տարվա փորձից ելնելով։ Երկաթուղային տեխնիկաների վերանորոգումից բացի Սանահինի մեքենայացված գծային ուղեմասի կողմից ամբողջ Հարավկովկասյան երկաթուղու տարածքում իրականացվել է գծերի վերանորոգման աշխատանքներ։ Կոնկրետ գծի նորոգման հետ կապված բոլոր աշխատանքները վերջացված է, հանձնված, դա 100 կիլոմետր գծի բաներ նորոգում ու 12 կիլոմետր կապ նորոգում, որը մենք համատեղ ենք անում, Մասիսի հատուկ կայանքա, էլի մեխանիզացված գծային ուղեմաս, մենք համատեղ ենք անում։ Շուրջ 100 կիլոմետր գծեր են նորոգվել, որից 9-ը Ալավերդու տարածքում, հաջորդ տարվա համար նախատեսված է նույն ծավալի աշխատանք։ Պլանավորվել այս տարվա նման 17 թվականին 100 կիլոմետր նույն ձևի մեր մեքենաներով գծի նորոգման աշխատանք ունենք, 12 կիլոմետր կապ նորոգում, կապիտալ, որը զոդ վարդենիս հատվածում պետք է արվի, ավարտեցինք մեր այս հատվածը այս տարի, ու 5 միավոր էլի նույնատիպ տեխնիկաներ, որը պետք է կապիտալ նորոգվի, նույն ձևի պլանավորվելա։ Քանի որ հաջորդ տարի աշխատանքների ծավալները չեն փոփոխվի, կպահպանվի նաև աշխատակիցների թվաքանակը, կրճատումներ չեն սպասվում, ասում է գծային ուղեմասի պետը, դեռ ավելին գարնանը մի քանի հաստիկների համար կհայտարարվի մրցույթ։ Գծային ուղեմասը սպայն 59 հոգուց, սպայն 4-ն է ազատ տեղ, են էլ կապված է ծմերային աշխատանքները պակսում է, ու հիմի անհրաժեշտությունը չկա ընդունելության, գարունը անպայման կհամալրեն այդ 4 հոգին, կարգեր ենք ավելացրել աշխատողների լավ աշխատանքի համար, ավելի պրեմիաներ են ստացել, տարեվերջին էլ պետք պարտադիր կամփոփենք տարին, մի հատ միջոցառում արել ենք արդեն, մի հատ էլ կանենք, պարգևատրենք լավ աշխատողներին, շատ ամեն ինչ նորմալ պլանավորվածով ավարտել ենք տարին։ Այս տարի Սանահինի մեքենայացված գծային ուղեմասը համագործակցել է Ալավերդու քաղաքապետարանի հետ, և ուղեմասի դարբինները պատվերով պատրաստել են մետաղի այս գեղեցիկ դեկորացիաները, որոնք շուտով կտեղադրվեն քաղաքում։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։